Սասնա Ծռեր։ Գ հատոր։ Պատումների գրառումները եւ բնագրի պատրաստումը Սարգիս Հարությունյանի եւ Արուսեակ Սահակյանի։ Ը պատում։ Դավթի հեքիաթ։ Պատմեց ապարանցի Գևորգ Պետրոսյանը։ Ապարան, Արագած գյուղ։ Գրառված է 1972 թվականին։ Դավիթ։ Տղեն որ կպայա, կմեծնա, մի ժամանակ կսկսա ման գալ։ Դրանց էլ ինչ սովորություն ունին։ Նրա հերն որ մահացեր ա, մելիքն որ ծնվեր ա, նստեր ա հորտեղ թագավոր։ Դրանց սովորություն ունին, հատուկ օրեր ունին, որ հաշված կիրակի կամ շաբաթ օր կերթան, հատուկ մեյդան ունին, էդ մեյդանի մեջ հոլ կխաղան։ Էդպես կասեր հորողբերս։ Էդ ժամանակ որ երթլու կեղնին, Դավիթ ինչքան կիլա թե մայրիկ ասում ա, սա իրան թողա, ես էլ երթամ մելիքի հետ, մելիք ասում ա, չէ, կսա, էդիկ էնպիսի մե ասկա, որ կիկա էնտեղ ընծի մե փորձանքի մեջ կգցա։ Վերջ մոր հետ իլած չեղնի։ Դե կսա, քու աղբերն ա վերջի վերջո, պտի գա քու հետ։ Աղբերն որ կտանա հետ, կսա, ես գինա մտոնք ինչ ասկին, գոռոզ ասկա էդի։ Կբերա մի հատ կումշի կաշի կփաթա աղբոր, ճոպնով խայիմ կկաբա, կգցա ու իրանք կերթան խաղալու։ Ուրանք որ կերթան խաղալու, տղեն շատ գիլա, կողբա, կմորմրա։ Աստված խանչա, կսա, ես լսեր իմ որ ես հայ իմ։ Որ հայ իմ, ես հայ լուսավորչական հավատ կկանչիմ, որ էս ճոպան շրիտ կդրվի, ես միջեն ելնիմ։ Դե հեքթի բան է էսելով, կկտրի ճոպան, տղեն կելնի։ Տղեն կելնի, էն ժամանակ կերթա որ, կկայնի էն մեյդանի էնտեղ որ մելիք հոլ պտի զարգա, գա էնտեղ ելնի։ Իսկ հոլի զարգելու սրեն մելիքին ա։ Մելիքն որ դրան կտեսնա, կսա, ինչ են իմ ցեն տամ, վայ թե էդի գոռոզ ասկա, տեղից ժազ չկա։ Չի տամ զարգին, պտի ըսին թե կտոր մի հացի համար զարգեց, ուր աղբերը սպանեց։ Ցեն կտա, կսա, Դավիթ, Դավիթ, էդ տեղից հեռեցի, հոլ չի գա թպի քզի։ Կսա, խո ես քոր չիմ, դու որ զարգիր, ես էլ կփախիմ։ Էդ հեռևանց օրենի հոլ կզարգա, կիկա ձեռքի տա դեմ կբռնա, կզարգա դրա ժողովրդի մեջ, կերթա դրա խոշունի մեջ, զորքի մեջ, մոտ 300 հոգի սպանվին ու վիրավոր կեղնին։ Ու ինք էդ տեղից կփախնի, փախնի, կգա կպառկի ու կքնի։ Որ կպառկի քնի, մելիք կսա, էլ հեչ ա խաղալ, ասում ա, վերցրեք երթանք։ Խաղ փոզմիշ կենա կիկա։ Կիկա էն ժամանակ կիկա, որ Դավիթ քնուկ ա։ Թուր քաշա որ վիզ կդրա, մեր գասնի չթողա, կսա, ինչ կենիս, անաստված, կսա, գիտաս, էդի ինչ օին հանեց իմ գլուխ։ Ես որ կսենք մայրիկ միք թող եթի գայ իմ հետ, դու անգաչ չենիր։ Էսպես վնաս տվեց իմ ժողովրդին։ Դե որ էդպես ա, կսա, යավաշ, մեսինի ոսկի ելնանք մեսինի կրակ, ու իմաց տանք տեսնանք էլնի ոսկին կվերցու, թե կրակ։ Եթե ոսկին վերուց, դիտավորյալ է երե, եթե կրակ վերուց, երեխա է, միամտաբար է երե։ Ոսկին ու կրակ տնին իրան գիմցուն, իրան որ գիմացուն, կելնի է, ինք չֆամի որ կրակն ու ոսկին ինչ ա։ Ձեռք տանա որ ոսկին վերցու, հրեշտակ Աստծուն ձեռք կոլրա, կդնա կրակի մեջ։ Որ կդնա կրակի մեջ, ձեռն որ կերեցի, կդա լեզվին, լեզուն էլ կերեցի, կմնա թլոլ։ Թլոլ Դավիթ։ Որ կմնա թլված, դե կսա, որ էդպես ա մայրիկ, կսա, էլ էն լեսանին խոր չհանա, խրգատ խերթա ուր հոր էրգիր, իմալ կեղնի եղնի, էլ մեկ էլ իմ աչք չառնի ա դրան։ Մեր գելնի պատրաստություն կտենա, ըդրան խրգա երկու փայլևնի հետ։ Էդ փայլևաններն էլ իմալ որ Դավիթին բերած են, Դաւիթի հօր փայլեւաններն ին, մէկի անուն Շարպանդա Քամիա, մէկին Բաթմանա Բուղա։ Էդոնք որ կիգան կսա, որ իմ հեր մահացեր ա, էլ դու մի գնացեք էնտեղ, մնացեք իմ մօտ, մելիքն ա ասում, ես զզի պայիմ։ Դրանց կսովրցու գաղտնի, թե կտանիք ճամբու մեջ, մեկերբ ըդրա վերջ կիդա կսպանի կամ մե բան կենիք, առնոջ շորեր բերիք կիդա կնծի։ Տղեն որ կդնին ճամբու, ըդոնց հետ կիկա, իրեք օր գիշեր ցերեկ կիկան, տղին ոչ հաց կիտան, ոչ կսին արի, ոչ կհարցուն ծարավի, սովածիս, կամ օտներդի փշեր ծագածն, ինչպես ա Դավիթ։ Վերջ, բոլորովին չհարցուն։ Կիկան հրի փրե պատմանա կարմունջ։ Օր կիկան էդ կարմունջի մոտ կսին, աշկարա մենք վայ թե չկրնանք դրա վրեն։ Եվաշ խապինք էստեղ թող գա, հասնինք ամեն մեկ ձեռ, մեկ ոտ բռնինք, գցինք ջուր թղթանա։ Ադոնք հորցեն գիտան թե Դավիթ, Դավիթ, արի կսա, հա ինչ ա ձեր միտք ձեր վրեն կատարի։ Կսա էս իրեք օրա կկանք, ինչի չհարցրիք, թե Դավիթ սովածիս, ծառավիս, փշեր ոտները ծակեցին, որևէ մի բան եղավ քեզի։ Կիգա հասնի կարմնջի վրեն, մեկն մեկ կողմից կիկա, մեկ մեկ կողմից, որ բռնենք ցեն ջուր։ Ձեռքը զարգա երկսին էլ կբերա խայիմ զարգա իրար, սխմա, երկսի կողեր կմտնի իրարու փոր։ Եկսա գնացեք ձեր մելիքին ինչպես տեսաք, այնպես էլ ըսեք, ես կերտամ էս անգամ, հարցուցելով ուղղություն կվերում, կերտամ մեր Հայաստան, մեր երկիր Սասուն։ Կիկա։ Ադոնք թղթառնան երթան հասնին խաբար տանին մելիքին, տղեն կիկա։ Խաբար կտանին ցինով Օհանին, թե աչք լուս, Դավիթն եկավ։ Դավիթն որ կիկա կտեսնան ճիշտ ա, մեկ պատանի ա, բայց հսկա ա։ Տղեն կպային, է, երեխային, պտի ելնին խաղան քուչեն կամ պլանի վրեն։ Կխաղան, կտեսնա որ երեխեք ճան կխաղան։ Եկա հորոխբեր կսա, հորոխբեր, ընծի էլ ճան առ, խատրից չելնի ճան կառնին կերթա։ Է, Դավիթ խաղալ շատ կինը, կխաղան, կտանին ճաներ, ճաներ նոր կտանին կսա, ետ տվեք իմ ճաներ։ Ասում են, ինչի ետ տանք, մենք տարերինք խաղ է, չէ, պտի ետ տաք։ Մեկ ընդուց, մեկ ընդուց, ըտեղ որին քաշա թև տեղից կհանա, որին զարգա սիլով վիզ կծռա, բոլոր կիկան հորոխբոր մոտ բողոք, կսա, մենք յոնջա չինք նորից կանչնանք, ցինով Օհան, յա մզի քոչեցրու ես քաղաքից, յա դրան մի կեր բերա, մի տեղ ղրգա, ինչ են իմ կսա ես։ Բերա կիտա կառնրած, կսա Դավիթ, օրիտա կառներ պայիս, մենք շատ հաղ ժողվինք կհարուստանանք։ Թե կսա դու տվիր, ես էլ կպայիմ հորոխբեր։ Կերտա դրա օտով երկտե կոշիկ կիդա շինել, մի հատ էլ երկտից փետ կիդա շինել։ Ու Դավիթ կառներ կքշա։ Կսա չերթաս սև սար, կերթաս հռոլաթաշ Դավիթ ջան։ Է, Դավիթի շատ հոգնա, քշա ու հայդե սև սար։ Որ կերթա սև սար, ընդրա հոր մահանալուց մինչև էդ վաղտ էդ սև սար ոչ մի մարդ չգնացեր ա, ջուն ու ճանավրով լցվեր ա, մեկ տեղից աղվես կելնի փախնի, մեկ տեղից քել կփախնի, մեկ տեղից նաբաստակ կփախնի, որին որ ձեռք կիտա փոռա կիկան լցվին ուլերու մեջ։ Ճաշին Օհան հաց կտանա տղին, տղին որ հաց կտանա տեսնա որ լիք լցվեր ա գառներու ուլերու մեջ, հարյուրին դարձե հազար։ Կվախենա կսա երթան մոտիկ վայ թե ընձի ուտին։ Ասում ա, Դավիթ, Դավիթ, արի հաց տար, բեզրեր իմ, մեծ մարդ իմ, մինչև էստեղ եկեր իմ էլ չկարամ կամ։ Ասում ա, հա, հա, իմ հորոխբեր վախեցավ։ Կիկա կսա, տո հորոխբեր, տեսնաս էս անտեր բոզուլեր, Աստված օրհնա էս սևերուն, ստոնք անմեղին։ Ինա բոզեր, էն տեսակ չարին իմ հոգին առածը։ Մեկն մե սար կփախնի, մեկ մե ձոր կփախնի, լարելով հոգիս ելեր ա։ Տեսնի որ մահակն էլ մաշե, էգեր է հասեր է ցեր, էնքան ա զարգե քարին։ Ոտի, ոտնամաններ մաշե։ Է, կսա Դավիթ, ճանապարհն ու քարն իրարից չջուգա։ Գիկա կսա, ցերտերներու հետև յոթ փակ գցեք, Դավիթ էնքան ջուն ու ճանապարհ ա ժողվե բերե, օր լցվան քաղաք մեր քաղաք կուտին։ Իրգուն կքշա բերա կտեսնա օր, վիր ձեն գիտա մեկ չելնի։ Ըսավ, վիրն օր մեկա երկուսին բերե, վիրն երկուսա 10-ին բերե, վիր հինգա 20-ին բերե, էլեք տարեք ձեր գառներ, մեկ ախու չելնի։ Ինք լեգիկա, մեյդանի մեջ արխային կպառկի ու քնի կսա, օրհնվածներ, էն օր դսենին ա դուրս գնացեք, ներսենին ա ներս մնացեք։ Ժողովուրդ կելնին, կողտու դռներ կբանան, ուրանց գառ ուլ քաշին ներս, ինք կմնա քնուկ։ Առավոտ կելնի գայնի մեյդան, մեկ ուլ ու գառ չբերա, օր ձեն գիտա թե ձեր ուլեր գառներ բերեք տանիմ պայիմ չեն բերի։ Գիկա կսե օրոխբեր, վեր ու չվալ երթանք մեր հաղ ժողվինք, տղալա ու կսա, մեկ ավուր պայելուն հաղ կտան, կսա չէ, իմ օրն էլ օրա կսա, մեկ օրին պայե թե 10 ամիս են պայե, օր չբերին ես մեղավոր չիմ, էլի պտի երթանք հաղ ժողվինք, հորոխբոր կստիպա կերտան ժողվին։ Էլի կսկսա Դավիթ քաղաքի մեջ բան գալ, էլի չարություն կենա, երեխեքներու հետ ինչ կենա կենա, վերջում շատ կզայրացու, ժողովրդին էլի դուր չի գա, կիկան նորից բողոք, օհան կսին, յա իդրան մեկ կողմ երա, յա մենք կքոչինք էս քաղաքից, մենք դրա դարդեն չենք մնա, մեր երեխեքներուն էս տեսակ կվնասա։ Օր էդպես ա կսա, բերեք տանք նախրճի։ Մի հատ էլ խելքով մարդ տնինք հետ, որ չերթա Սևքար, երթա Հռոլաթաշտ։ Բերին կիտան նախրճի Դավիթին։ Մի հատ էլ խելքով մարդ կդնին հետ, կսին, էս մարդ ինչ որ ըսա, դու պտի լսիս։ Հա, երթում կուտա, դե քշե երթանք։ Քաշին կերթան Հռոլաթաշտ, տեսնի օր, մե թեթև գեղ էս մեր Թաքյարլուի պես։ Ժողովուրդ կերթա ժամ ելումուտ կենա։ Կսա հորոխբեր, էս ինչ բան ա, կսա գիտես ինչ բան ա։ Էդ գյուղ կսա մարդ ա մեռե, պատարագ կա։ Կսա էդ պատարագն ի՞նչ ա։ Կսա հաց կտան, ճաշ կտան, խեր ու հաց կտան։ Դե օր էդպես ա, դու գնա էնտեղ կի, ընձի էլ բաժին բի։ Կսա ինչքան պտի բերիմ, որ դու կշտանաս։ Դավիթ, դու գնա, համ կի, համ էլ ընձի բաժին բի։ Դավիթ կերթա, Դավիթ կերթա, ժամուց կելնին, տանին մեռել, կթաղին ննջեցյալ, կիկան նստին հաց ուտելու, հրիսա ա եփածն։ Ասենց մեծ ամններ կդնեն թունդիր, մենք էլ առաջ պատարագ կտենք, հարսնիքներին, հա։ Տեսնի օր էդ մարդ ուրին ոչ կսին նստի, ոչ կսին արի հաց կի, իլաչ կդրի կերթա, եղն կվերու, կելնա էդ ճտգի մեջ կխառնա, վերցու բան մի կեցկա, կթալա թևն ու կերթա, հացն էլ թափոնով կզարգա, ունդ կերթա։ Կսե էդ ինչիս երի այ տղա, թե գիտաս ինչի մերի։ Ընձի բանի տեղ չդրեցին, ես էլ վերցրենիմ բերերիմ։ Ադոնք չաժին ուդին, արի մենք ուդինք։ Այ քու տունը շինվի, ասում ա, ես պտի մի աման ուտիմ, դու ընչիս բերի էդ։ Թե ինչ դու կերար, ինչ ես կերա, մնող էլ կելնամ տավրին։ Չեն աժի էդոնք, մեկ էլ ես երթամ։ Բերա աման մի էդ մարդ կուտա, մեկ էլ թե ինչքան ինք կուտա, մնող էլ կելնա տավրին։ Կսա, վերցրու էդ բղիկ, ճեդիգն, գնա, իրեք անգամ ըսա օղորմի իրան, օղորմի իրան, օղորմի իրան ու արի։ Կվերցու կերթա, կտեսնի օր հլա ժողովուրդ նստուկին։ Օղորմի իրան, օղորմի իրան, օղորմի իրան, իրեք անգամ։ Կսա, ինչ կա, ինչ էլ որ կար, վերցի ես տարա կերա, էլ ընչիկ նստե, դե էլեք ու քնացեք, ու ինք դառնա կիկա։ Մինչև իրա դառնա կա, դևեր կգան, Էդուր ընկեր դեւերուն օր կը տեսնայ, ախու, խելք կ'երթայ, կ'ընկնի մէ քարի տակ, ադոնց ռեսին մէ բալակ եզ կայ, էդ եզ կը ջոգին ու քշին կ'երթան, ինք կ'իգայ տենայ նախիր բարադայ ու մարդ չկայ։ Էս յան էն յան կ'իգայ, քարի տկէն գտնի, պորտ կոլերա ուշ կ'իգայ տեղ կ'ըսայ, հա, է, ի՞նչ պատահաւ։ Կ'ըսայ, գիտա՞ս ինչ պատահաւ, դեւերն եկան, ես ախու ուշ սկսի գացերա, մեր ռեսի եզ ջոգին ու տարան։ Դե օր էդպես ա, կ'ըսայ, դու էլի նախիր քշա գնա քաղաք կամ գիւղ, ես կ'երթամ էդ դեւերն ինչ հոգու տերին, օր իմ անուն չլսած, օր ես Դաւիթն իմ, եկածն իմ ես տարածն։ Էդ տղեն ինք չի գայ, կ'երթայ, թէ որ կողմ տարան, թէ էս ճամփով քշին ու գնացին դուս սար։ Բռնէ ճամփեն կ'երթայ։ Էրի մի մէջ տեսնայ, օր մէ եզն մորթած ան, լցած ղազան դրած ան կրակի վրեն։ Կ'իգայ էդտեղ կ'ըսայ, դուք ի՞նչ իք իմ եզ բերէ, դու իմ անուն չե՞ք լսերի։ Հայ, հայ, կ'ըսին, հլա դու սրան ի՞նչ կ'եք, եկերա դեւերուն անուն գարձու։ Մէկին կ'ըսայ, գնա, դրան մէ սիլլա զարկ, թող վիս ծուռի։ Կը գայ ձեռքը թալայ, ընդ դրա ոտն կը բռնայ, կը շինէ ուրին փետ ու միւսներուն կը սկսայ զարկել։ Բոլորին խուրբան կենացսի դառնայ տենայ, մէ հալի որ նստեր ա էնտեղ, դրա խոչաղութիւն օր տեսեր ա, ախու նստած տեղ մեռեր ա, ադամներ մացէ դուս։ Կ'ըսայ, դու իմ ինչին չհաւնար, օր ես հլա Դաւիթն իմ, 12 տարեկան, օր իմ վրեն կը ծիծղաս։ Մէ սիլլա կը զարկայ, զարկելու հետ դրա մուրքի միջէն մէ դաստա բալնիկ կ'ընկնի։ Բալնիկն օր կ'ընկնի, կ'ելնի, կը սկսայ դռներ բանալ։ Կ'երթայ, մէ դուռ կը բանայ, կը տեսնայ օր, ա, ես ա, ոսկի, արծաթ, խալի։ Ատեղից ինչ օր ուրին կ'վերու, կ'վերու, կ'ելնի դռներ կը փակայ ու կ'իգայ։ Նախիրն օր ընկեր կը տանայ, կը պատմայ, թէ ռեսի եզ դեւեր տարան, Դաւիթ գնացեր ա։ Հորոխպրտիկ Ձինով Օհանն ու Վեկոն կ'ելնին, մի թամ կ'իգան օր հասնին դրա օգնութեան։ Էնի օր էն կողմից կ'իգայ, հոխպրտան էլ էս կողմից կը տեսնան, կ'ըսին, փառք Աստծու, Դաւիթ ջան, կ'ըսին, չէ՞ դու սաղ սալամաթ եկար, տեսանք քզի, կ'ըսի, էլի, էլի, հորոխբեր, եկայ, հիմա շատ հարստութիւն եմ գտե։ Կ'իգան մէկ ժամանակ ճամփեն, կը տեսնան օր մութ տուեր ա, կ'ըսայ, Դաւիթ ջան, արի գիշեր մնանք էստեղ, առաւօտ նոր էլնինք երթանք քաղաք, կ'ըսայ, ինչի՞, թէ քաղաքի դարգահներ զարկած են, դռներ փակած են, չեն բանայ մեր դէմ, կ'ըսայ, ինչի՞, ես չկեռամ բանամ։ Կ'ըսայ, կը զրկիմ բանամ։ Ախր կ'ըսայ, չէ՞ օր մեր կարգադրութենն ա։ Քաղաքի տէր մենք ինք, մենք օր մեր կարգ խանգարինք, բոլորն էլ կխանգարին։ Կ'ըսայ, մէկ գիշեր ա, կը մնանք էստեղ, առաւօտ կ'ելնինք երթանք։ Դե օր էդպես ա, մնանք, հորոխբեր։ Կ'իգան իրանց մէկ տեղ, թէ քարի տակ ա, թէ դալդայ ա, էդտեղ Դաւիթին կը գցին իրանց արանք, ուրանք երկսով մէկ էն կողմ կը պառկի, մէկ էն կողմ։ Դաւիթի շորերու փեշեր կը դնին իրանց տակ, մի թամ Դաւիթ չելնի երթայ բանուման տենայ։ Գիշեր երածին կը տեսնայ օր, մէտեղ լուս կ'ելնի կ'իջնի։ Կ'ելնի կ'իջնի, էլ չհարցու ըդոնց իմցու, դանակ գցայ ուր փեշեր կտրայ ու կ'ելնի կ'երթայ։ Տեսնայ օր, ուր հօր գերեզմանն ա։ Գերեզմանի վրեն լուս կ'ելնի կ'իջնի, կ'ելնի կ'իջնի։ Ըդոնց սովորութիւն կայ։ Օրինակ, ընդոնց ազգից օր մարդ մեռնի, պտի թաղին մէկ օրում վանք շինին, վրեն գումբեթ։ Առաւօտնէ սկսին շինին, մինչեւ իրիկուն մէջ պատարագ ենին, հաց ուտին, էլնին արեւով։ Էդ օր չերածն, էդ լուսն ա կ'ելնի կ'իջնի։ Քնաւ, առաւօտ ելաւ, ըսեց. «Հորոխբեր, ըսեց, էս ուղղութեան, ըսեց, մէ լուս կար, կ'ելնէր, կ'իջնէր, էն ի՞նչ լուս էր»։ Ըսի, հոր գերեզմնի լուսն ա տեսե։ Թե ըսեց, դա հռոլա դաշտն ա։ Ամեկ ուրան համար հոդաղ ա, հովիվ ա, քութա ներող ա, տավար պայող ա, դուս մացող ի նմեն, ըսեց։ Կարող ա էն լուսն եղեր ա։ Չէ, ըսեց, ընձի մը խաբեք, ճիշտն ըսեք, թե քեզնից պահինք, Աստծուց ինչ պահինք, Դավիթ ջան։ Քու հերն որ մահացաւ, մենք պտի վանք շինինք վրեն, չկրցեր ինք, մեր ուժ չպատեր ա, էդպես մնացեր ա։ Յաքսա։ Պրծաք, թե որ սուտ ըսեք, երկուսիդ վիզն էլ կկտրենք։ Ու կիգան տուն։ Կսա հորողբեր, ինչքան որ ձի, ջորի, դեւակ ա քաղաքին, ժողվեք, երթանք խազինեն բերինք։ Էլնին կերթան, խազինեն կբերին, կիգա կսա հորողբեր, կսա, գնա էսքան, կսա, քար կտրող կդի, քար կտրող կտրա, կրողն կրա, շարողն շարա, բռնող բռնա, վերջապես մեկավոր մեջ գլոխ բերին, օր պատարակ ենինք մեջ, իրկուն արևով դուս գանք։ Հորողբերն ինչն որ պահանջեր էր կկատարա, քար կտրող, կրող, շարող, ամեն ինչ կբերին, կպատրաստին, վանքն կշինին, մեջ հաց կուտին, կօծին, հաց կուտին, պատարակ կենին, կելնին արևով դուրս կիգան։ Էդտեղ կբերա մեկ հատ վարդապետ, 10 հատ սարկավագ կդնա, կսա, ինչն որ ձեր պահանջն ա, ընձնից կստանաք, օրական պատարակ կենիք իմ հոր գիշակ, իմ հաշվին։ Ինչ լե որ պակաս կեղնի, կսա, շուտ խաբար կենիք ընձի։ Ու ինք ինչ սովորություն ունի, ուրին բազա, թազի բան կվերու, կերթա արտեր լոր կբռնա, կաքավ կբռնա։ Դու արի տես, խաբար կերթա մելիքին։ Խաբարն որ կերթա մելիքին, թե Դավիթ հոր վանք շիներ ա, քեզի բալի տեղ չդրեր ա, էն էլ գոռոզ մարդ ա, կսա, հայ, հայ, կսա, ես մելիքն եղնիմ, էն երթա վանք շինա, ընձի ըսկի բանի տեղ չդնա, չէ որ կեսն էլ իմ հերն ա, իմ հոր համար ես էլ փողդ կդնենք։ Կելնի խուզբադուն դրացին իրեք ոտնանի ա, խանչա, կսա, պտի երթաս, կսա, մեկ տարվա խարջի տեղ 7 տարվա խարջ բերիս, 40 կնիկ կբերիս բեդ, իմ ուխտեր բառնան, 40 աղջիկ կբերիս ընձի արմաղան, 40 էլ կարճ կնիկ կբերիս որ էրգան քաղան, 40 բուղակ բերիս որ լծան, 40 կարմիր կով կբերիս կթան, Սասուն կենիս առ ու թալան։ Էդի որ կսա, կսա, շատ լավ, կսա, ինչ որ դու կսիս, ես կկատարիմ, կելնի զորք ժողվա ու կիգա։ Կիգա, Դավիթի ախուն էլ չիգա քաղքի վրեն, դուս կերթա վանքի վրեն, կերթա սաղ սարկավագներ կսպանա, վարդապետներ, մեկն սաղ կթողա։ Էն սաղ թողողն էլ կփաթվի, մեկ բան գաղտնի կմնա։ Մինչև ի վանքն կթալնին, քարուքանդ կենին ու կերթան։ Կերթան, էդի կելնի էդոնց առնոջ շորեր կժողվա ու կառնի գա։ Կառնի գա, էն վախտ եկա, որ Դավիթ լոր խորովե դրեթեմ, նրան գինին դրեր ա, կուտակ խմա։ Կսա, շատն բարին իմ պարոնին, նստե խմա նրան գինին, թալանեցին վանք մորոթային, սպանեցին իմ սարկավագ մեկ վարդապետին, առան գնացին։ Յան, կսե, վանքին ի՞նչն ա պակաս, խունկ, մոմ, ինչի՞ց ա պակաս։ Տվեք տղեր, թա, նորից էդ խոսքը սա, շատն բարին իմ պարոնին, նստե խմա նրան գինին, թալանեցին վանք մորոթային, առան ու գնացին, տոքսա որ, թե խուզբադին։ Կելնի էդ տեղից, հերսից էլ ոչ ոտնաման կհագնի, ոչ բան, ձեռքը թալա մեկ բարդիկ քոքահան կենա ու կիգա, կիգա վազնի էդոնց դեմ, կսա, ես սուր կդրիմ։ Կսա, սռնելակապան օրը դոնց դեմ չկդրիմ, ուրիշ տեղ չեմ կռնա։ կիկա էդտեղ քալողին կզարգա, ջարդ ու փշուր կենա, խուս պատուցին թռնողա կթռնի, ձեռքը թալապոչ պոչ կտրիցին կփախնի։ Դավիթ նորից բերեց էդ վանք, քար ու քանդ երեց, թափեց, ըսեց, արուն եղեր ա դրա մեջ, պետք չէ, նորից շինեց, պատրաստեց, պատարագ ներեց։ Խուզբատին օր կփախնիկ երթա, ըդոնց կընկտիկ տանքներ կայն ու կեղնին։ Մենք հին սովորություն էդ մալ է եղե։ Տանքներ կայն ու կեղնին կսին։ Խուզբատին լերան փերան էդ որտեղից քաքոտ փերան չէ, դու կսեր կերթամ Սասուն, կենիմ առ ու թալան, 40 կնիկ բերիմ ուխտ բառնան, 40 կարճ կնիկ երգան քաղան, 40 աղջիկ կբերիմ արմաղան, 40 փուղա կբերիմ լծան, 40 կով կբերիմ կթան, ուրին մեր մարդիկ ոչ կան, ոչ կերևան։ Կսա լրբեր հեռեցեք, կսա, ինչ է կսիկ, կսա դուք տեսերիք ծեր մարդիկ, դուք չտեսերիք Սասնա ծռեր, կսա ադոնց նետեր գերանական, ադոնց մարդիկ գազանական, են վախտ որ կզարգեն, կբանեն պատուհան, դու տեսերիք ծեր մարդեր, չտեսերիք Սասման ծռեր, ու կիկա։ Կիկա մեկ ժամանակ կմտնի տուն ու խաբար կտանին Մելիքին, թե Մելիք, խուս պատին եկերա, կսա խանչեք բերեք կսա։ Կխանչին, բերին կսա էլի կնգտոց խոս կթակրերա, էդ էլ կսա դուք ծեր մարդիկնիկ տեսե, դուք չեք տեսե Սասման ծռեր, ինչս իմ թագավորին, տեսես տեսակ զարգին ջարդուփշուր երեցին, մեզի, ես էլ անջախ փախերին պրծե։ Լավ կսա։ Էդ տեղից գելնի դանակ թալա ուր ոտ կդրա ուր թութակ, արուն գվերու գսա գիր մի գրիմ հարավային, հազար համար իմ դատ գա Մսրա Մելիքին, գիր մի գրիմ հուսիսային, հազար համար իմ դատ գա Մսրա Մելիքին, գիր մի գրիմ արևելք, հազար համար իմ դատ գա Մսրա Մելիքին, գիր մի գրիմ արևմուտք, հազար համար իմ դատ գա Մսրա Մելիքին, կգրա, խոշուն գվերու կիկա, խոշուն որ գվերու կիկա, էդտեղ ծինով օհան սաբախտան քուրք կառնե վրեն, գելնի տեսնի որ ինչ, ուրանց դաշտ չադրի մեջ սիֆ դգերա։ Այ հայ, կիկա կսա էգերա, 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 էգե, կսա ով էգերա, հորեղբայր, ով է, ցավն ու կրակ Դավիթի պնչինա էգե, Մսրա Մելիքն էգերա, էլեք, օսկին տանինք, աղջիկներ տանինք, աղաչանք ենինք, բալի մեզի խնայա բան չսա, չկդրա մեր քաղաք քարուքանդ չենա։ Իսկ Մելիք գելնի իրա մարդերուն խրգա թե գացեք մեկ խարջի տեղ, 40 տարվան բերեք, 40 աղջիկ բերեք, որ միշտ իմ մոտներուն ճանճեր քշին։ Իմ երեսի ճանճեր քշին, ես քնիմ։ Հետո 10 դևաբեր ոսկի պտի տան, որ պարզնին իրանք, թե չէ կդրիմ ուրանց քաղաք։ Իսկ Դավիթի հոգ չէ, Դավիթը սկի ինչ-որ խաբար չեղնի։ Գելնի կերթա էլի լոր բռնելու։ Էդ մարդիկ որ կեկան Ցինով Օհանի մոտ, Ցինով Օհան ու աղբեր կհամաձայնվին, թե երթանք ոսկին տանք, ինչ ենինք։ Կեկան կսկսին ոսկիկ չափել։ Իսկ Դավիթ պառավ մի կա, էդ պառավ կորեկի մի արդ ունի, գելնի կերթա հմնոր էդ կորեկի արդի մեջ լոր կբռնա։ Կսին Դավիթ ուրա, ուր, պառավ կսա, այ, լման էլի քնացերա իմ կորեկի արդ, մգա քարուքան դերեցավ իրեց, գելնի կերթա տեսնի որ Դավիթ էս գլխուց կթրծու են գլոխ, են գլխուց էս գլոխ, կհասնի մեհատը դրա գլխուն կզարգա, կսա, վարամ առնիմ քու բերնին, Շախ կմկեր թլվատ Դավիթ Սասունա, դու եկեր իս իտատեղ հիմարդ քարուքանդ քենիս, իսկ ենտեղ մելիքն եկեր ա Սասուն քարուքանդ կենա կտանա։ Կսա, ինչ են իմ մայրիկ, ինչ են իմ օր կտանա։ Կսա մեկ գոնյա ժանգոտ թուր էլ չկա որ տանիմ մեկին տնիմ գետին, գլոխ կդրիմ։ Կհասնի մեկ էլ կզարգա կսա քու արև հորիմ կսա, չկա բհերի կսա քուրկիկ ջալլատին, խաչ պատրաստին վրուրթևին, աչ բասկին, չկա կապենատին, չկա սապոգներն դրան, գլխարկն մհերին, կամարն օր կկապա մեջք, կսա մայրիկ, էդոնք ուրին, կսա գնա քու հորոխբոր սաստատ տես, կսա թե ուրին ուր չին։ Կիկա, էն ժամանակ կիկա, որ կայնածն օսկի կչափին։ Էй, կսա, հորոխբեր, կսա, դու անբախտիկ լավ չչափիկ, իմ ախպերն օր եկեր ա խեղճ է, էդքան նեղութենի ա, թողեք ես չափիմ օսկին։ Էդի կսին, ինչ կսին Դավիթ ծուռ ա, ինչ լավ, բարելի մարդ ա, հա, բերա, կոչ շրջա, մի հատ կոդի էս արանք կխդա, մի հատ էն արանք, մեկ էս, մեկ էն, դե կսա, դե բռնեք դարդգիմ։ Ծինով Օհանին կսին, այ ծինով Օհան կսին, խո մենք ծաղրածու չինք, էդի ծաղր կենա մեր վրա, էդ ինչ բան ա։ Դե գիտաս տուր, թե չէ մենք թողինք երթանք։ Դո կսա խուռում սաղներ, հնչի օր կսին երկու ախպոր մեջ կռիվ կգցին կամ իրար կգցին։ Դու չեք ուզի օր ես ու իմ ախպեր համաձայն ապրինք, ու կսկսա էն մեկի ոտ բռնել, մյուսներուն տալ դրբիտակ, ջարդ ու փշուր կենա մեկին կսա դե, ադամներ քաշա շարաճակատ, գնա քու մելիքին ըսա, էս քյանիկամ խարչ տվող չկա։ Կելնի կիգակ տեսնի օր աղջիկներ մեկ մարակ ներած, կրանիկ մեկ մարակ ներած, տավար մեկ մարակ ներած, մեկ տեղ երած օր առնին երթան օսկու հետ, կսա քույրեր, մայրեր, արեք դուք գացեք ազատական, ես կերթամ ձեր չարի փոխան, աղջիկներուն նույնպես վերջապես անասուններն էլ կթողա ու ինք էլի արխային։ Կմնա։ Նորից էնի թուղթ կգրա կսա, իմ ըսած կխրկիս, թե քաղաք էլ ուրիշ բան չկա, վերջ գիտամ, այսինչ ժամին քաղաք կկդրիմ։ Կսա հորոխբեր, ախր մեզի քուռիկ ջալլատին կա, իմ հոր ձի կա, հագուստ կա, թուրք այծագին կա, խաչ պատրաստին կա, ո՞ւր ա դոնք։ Կսա, վայ քու սովր ծնողի վիզը կոդրի, կսա, էդ էլ դու իմ ցար։ Էդոնք ուզին խաղաղություն, ընցուն, էլի։ Օսկի բանտան կռիվ չբացին։ Կսա, Դավիթ ջան, կսա, քու հոր մայից հետո ձին գետնի տակն ինք պայե։ Երտկից ջուր ինք տվե, երտկից խոտ ինք տվե, կաչ, կաչ գինամ։ Դե որտեղն ա։ Տանին ցույց կիտան։ Դե բերեք քանդինք, մինչև քանդողներ քուլնգով կամ լոմով քանդին, էնի ձեռներով քանդա։ Մեկ էլ կտեսնա օր, ահ, մեկ հատ քուռակ ենտեղ կապուկ։ Շորեր կբերու, հագուստն կբերու, թուրբան կբերու, իրանք էլ էստեղից խաբար կխրկա, թե կիգամ կռիվ։ Էդ ժամանակ խորոխբեր կսա գացեք տեսեք էն վախտ օր Մհեր կռվուք երթեր, ձիու փորքաշներ օր կպնտեր, ձիու արջի օդներ կկդրեր։ Եթե դել կկդրա, կթողի մեր տա կռիվ, թե չէ, չեմ թողի երթա։ Կիգան կտեսնան, էն վախտ օր չներ կբռնա, հերսեր կքաշա, ձին չորս ոտ կվերու կդնա։ Կսին, ոյ քու տունը շիկվի, թերի արջի թեն կկդրեր, էդի թոմարիցին կվերու, դե կսա, օր էդպես ա կթողի մեր տա։ Ձիու խոլաններն օր կքաշա, յոթ փատ կիկա հասնի իրար, նոր կհասնի։ Դերա իրա գլխարկ, հոր գլխարկն, օր տներ գլոխ, մե փուտ էլ համարյա բամբակ կդնա անջաղ գլխով կեղնի։ Թուրք աբա վրեն յոթ թիզ գետին կգռա։ Կապեն ատին օր կկապա, նույնպես, օսկի գոտին նույնպես։ Վերջապես ամեն ինչն ուր վրեն չի գա։ Իդ ժամանակն օր գելնի երթալու, հորոխբեր կսա ափսոս։ Հազար ափսոս քուրքիկ ջալլատին օր գնաց Սասունա տնեն։ Ափսոս, հազար ափսոս թուրք այծագին, ափսոս, հազար ափսոս խաչ պատրաստին։ Վերջ բոլորն օր կափսոսա, էդ հորոխբոր կինը կհասնի մեկ սիլակ զարգամարդուն, մե բամբաչա գլխուն, կսա հողիմ քու գլուխ, հենչի չես սե ափսոս, հազար ափսոս, Թարլան Դավիթն օր գնաց Սասունա տնեն։ Կսա հորոխբոր կին կսա, էդի ղուրբան եղնի քսի, եթե էդ խոսք դու չսեր կսա, թուր մի գթալեն կուր բախտից, մեռներ լե ինքեր, չմեռներ լե, նոր կերտա։ Կերտա կհասնի մեյդնի մեջ, կտեսնի օր հանդա, մեկ հատ ճայիչ տեղ ջուր միջեն գելնի կերտա։ Ինչքան զին զանգուլամիշ կենաց, ինչ չանցնի։ Կսա Դավիթ, Դավիթ, գելնի լեզու կսա, էսի քու հոր փորձանած աղբուրն ա կսա, իչի քանդա, թող ջուր էլնի, դու էլ խմա, դու էլ լվացվի, ես էլ խմիմ, ինձի էլ լվա։ Մե քիչ հաց կիչ իմ չորս օդած մեջտեղ քնի, գելնին կերթանք նոր կռիվ կենինք։ Էդի գիչնի, կքանդա, ջուր գելնի, ինք էլ կխմա, ձիուն էլ կիդա, ձիուն էլ գլոխ գցու, ինք էլ կլվացվի, կիգա հաց կուդա, կպարգի կքնի։ Գելնի կտեսնա, սապոգներ կքաշա օդներ, բամբակ միջեն կհանա թալաս հորով անջախ կմտնի։ Թուրք աբա վրեն յոթ թիզ բանցր ցերա։ Կապեն ատին անջախ կհսնի, օսկի գոտին, վերջապես ամեն ինչ, ամեն ինչ խաչ պատրաստին էդ վախ տևել էր, մգայել էր ա ուր իսկական փիջի վրեն, աջ թևի վրեն, գեծնիցին ու կքշակերտա։ Կքշակերտա կտեսնա օր հանդա մե էրգաթե սուն կա կայնուկ, ձին էլ ինչքան կասպանդագա, ձին չանցնի, զանգուն կզարգա։ Կսա Դավիթ, էսի քու հոր փորձանած սունն ա, դու կայնի մեկ օդած վրեն, զանգու վրեն թուր կցա, թե կդրեց ընցավ, մենք կռիվ կերտանք, թե չէ, ետ կդառնանք։ Գելնի կայնի վր մեկ օդած զանգուին կքցա թուր, թուր նոր կքցա, էնպես կքցա, օրը սկիսուն իրար չի գա, կգդրա գնցնի պանրի պես, կսա հայ, հայ, թև, դու թուլներ, նուժելի մեկ զարգով դու չշրջեցիր, թև կթուլնա։ Քամին գելնի Աստծու հրամանով սուն կշրջի։ Սուն օր կշրջի, հեյ, վախ կսա Աստված, քուդեմ ես երթում կուդիմ կսա, իմ թևին առողջություն տուր, ես երթամ, էս խոշուն ետ տամ, իգամ, կամ քասույա կսա, էն ժամանակ ինչ որ ձեր կամքն ա թող կատարի։ Թև կսաղանա, դե հեքթի բան ա, թևն օր կսաղնա, կերթա։ Կերթա ի կսա։ Ես օր կրակ եղնի մստոնք բամբակ, ես չկերնամ վառիմ։ Եվաշ ձին քշիմ, մեկ քանիմ գլոխ երթամ իգամ, ձին կքշա կերթա իգա, մե բան կջարդա խոշունից էլի։ Ըդոնք գելնին փափախներ կգցին, փոշտ, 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 կսա հա ինչ, կսա Դավիթն իմ, հլա 18 տարիս չթմեր ա, ինչ տեսակին վրեն, ինչ ա իպ տեսակ որ տնաս կենիք, Կսի՝ Դավիթ ջան, կինաս ինչ, մեզի էդպես մեկ սովորություն կա, մեծ մարդ որ իկա, մենք էդ մալ կհարգինք էլի։ Կսին ախր մենք ինչ ինք էրի քզի օրդու մզիկ գոդորիս։ Կսա դու եկերիք մեր վրեն կռիվ, ես էլ ձեզի կգոդորիմ։ Հիմի որ նոր քնուկա, ելեք իմցեք, ձեր ձին պատրաստեք։ Դե կսա դու հաշիվ ունիս, Մելիքի հետ հաշիվ երա, մենք ինչ մեղք ունինք։ Դե որ էդպես ա, կսա Մելիք որտեղ ա։ Կսա էն լանգյարի չադր նոր զարգու գա, ոսկե խնձոր գլուխ, էնի Մելիքն ա մեջ քնուկը։ Էն որ ծուխն էլ գելնի, կսա, անդրաբերնի գոլորշն ա։ Դե կսա որ էդպես ա, գնացեք անդրա բոլոր գցեք փափախ, փոշտերեք, ես կիկամ։ Կիկա կերթան էդպես կենին, էդի կերթա կսա, դե իմ ցուցեք Մելիքին, թե մահ չկա, ես անդրա մայ բերերիմ, անդրա գրող կեղնիմ ես։ Կսին ախր էդի 7 օր պտի քնի, 3 օր քնե, 4 օր էլ կա հլը պտի քնի։ Կսա ես չհասկանամ, քնել բան, ասեք թող շուտ վեր կենա, թե ինչ ենինք, առեջ շիշ կզարգին, տաք շիշ, կսա ես լվերջ թողին քնիմ, հետո գութնի խոպ։ Էն մեր հին փեդե գութներու խոպ կտակցուն, քցին օտած վրեն կելնի։ Դավիթին որ կտեսնա, էն վախտ որ Դավիթին ճամփու դրերա, մի երեխա ա, էլի մի պատանի ա։ Իսկ հմի եղեր ա մի աժդահա, ձիու վրեն նստեր ա ինչ-որ մեկ սար, որ կտեսնա աչքեր կարան խռնի, կսա հեյ վախ կսա։ Ես վայտե ըդոր ձեռնեն չբրծնիմ։ Այլասկի մեջ կեղծավորություն կա, որ նեղն կընկնին, քաղցրություն ցույց կիտան։ Կսա, Դավիթ կսա, անխիղճ կսա, իմ աղբերնիս, եկերիս, ձիուց իջի, արի, ուտինք, խմինք, մե քիչ քեֆ ենինք, էն ժամանակ գելնինք կռիվ կենինք։ Որիս որ Աստված տվեց, թող մեկելին կոտորա։ Կեղծավորությամբ գիչու կսկսա 7 տարվա գինին խմցուցել Դավիթին։ Դավիթի քեֆն որ կհասնի, կքնի։ Որ կքնի, կուզա վիզ կտրա մերջ թողա։ Կսա այ քու տունը շիկվի, հր փորա, կցա հր, 40 գազական հր փորա, թխերթա փչանա, էլ ինչի դու քու աղբոր կսպանիս։ Մորը սածն կկադարա։ Դու արի տես, գիշեր ցինով ու հանին երազ կիկա։ Տեսնի որ, Մսրա աստղ պայծառացավ, Սասմա աստղ խավարավ։ Կնգանու շիրին նանախում գուհար կեղնի։ Շիրին նանախում գուհար կսա, էլի մուրազ Աստված մուրազ ցին թամքա կյամա, երթամ հասնիմ թարլան Դավիթին։ Կնիկ սա այ քու տունը շիկվի, էստեղ քնիս, էնտեղ Դավիթի մոտ երազ կտեսնաս։ Դավիթ մգա ես իմ ինչ օրիորդի հետ քեֆ կենա։ Կնիկ կհամոզնա կպարգի։ Մեկ էլ երազ կտեսնա։ Կելնի դուրս կիկա, նորից կնկան կսա։ Էլի չհամաձայնվի կնիկ, էլի մարդուն կհամոզա։ Երրորդ անգամ կնիկ նոր չելնի, լանգ է մգ զարգա մեկ կողն կկոդրի։ Կող նոր կոդրի, կելնի ձին կհեծնի կսա, մուրազ Աստված, մուրազ ձին, անձի երբ կհասուս թարլան Դավիթին, կսա մինչև լուս բացվի կհասնիմ Դավիթի կռվին, քու բերանը կոդրի կսա, նեղ տեղը ասա, Ձինը մեկ, երկու, իրեք կսա, երրորդ անգամը կսա, եթե ոտդ ի տնի զանգուսի, մեկ էլ մինչև հեծնիս, ես քեզի կհասում Թարլան Դավիթի կռվին, կհեծնի ու կքշա։ Ձին որ կքշա կպոռա, Դավիթ, Դավիթ, կսա, քու վիզը կոտրի, խաչ պատրաստին մորցեր իս։ Դա էլ էնպես ձինով մարդ է, օրը դրա ձեն ես իմ քանի կիլոմետրի վրա կերթա։ Դավիթի գլխու գինին կթափի, անգաչ տնա, մեկ էլ կլսա ու կսա, ահա, իդ իմ հորողբոր ձեն եկավ, եթե եկավ ընձի էստեղ տեսավ, լավն է նա ես մեռնիմ, քանց թե իմ հորողբերս ընձի էսենց նեղ տեսնա։ Իմ երթում դեռ ես ինչ տեղ եմ ընկել։ Էդտեղ կսկսա աղաչել, կսա, է, երկնային Տեր Աստված, կսա, լցվի իդա հոր, ես էլ նիմ, իդա խոշուն ադա են իմ, ընդրնե էդ կամք քու գդա, կուզիս իմ հոգին առեն ժամանակ։ Դե, հեքիաթ ա, էդպես կասեր, հորեն կլցվի, ինք գելնի կսա, մեկ էլ տեսնենք էս քուրիկ ջալադին, թող Աստված հոգիս առներ։ Կտեսնա որ ինչպես որ ինք իջեր ա, ուր զենք, ասպար, բոլոր շորեր կապուկա վրեն, էնպես կապուկա ոչ ոք չի իշխցեր ա ձեռք տվեր ա։ Կելնի կերթա, ձին կթիմարա, թռնի կհեծնի, կիկա կկայնի կսա, մելիք, էլի կսա, քու նամարդություն տեսա, էլի գելնի կսկսա օին թափել, այլասկի, գինաս էլի թե ախպեր ջան, իջի նորից, քեֆ ենինք, ֆլան, բեֆան։ Կսա չէ, կսա, քու նենգութեն տեսա, էլ ես քու հետ հացի չեմ նստի։ Էլի կսա, կռիվ ունիս, ենինք իրար հետ։ Դե որ էդպես ա կսա, կռվու արջի զարգն իմն ա, թե քումն ա։ Կսա, մեծ ախպեր դու ես, քումն ա արջի զարգը։ Դե որ իմն ա կսա, ես կհեծնիմ իմ ձին, դու նստի մեյդնի մեջ, կերթամ գամ զարգինք, ձին կքշա կերթամ մեկ մանգզիլ, օրինակ, էստեղից մինչև էս Ղարաքիլիսա։ Էդտեղից կիկա կզարգա, խաչ պատրաստին կիտադեմ կսա, հավատամ խաչ պատրաստին, Դավիթի աջ թևին, էնպես բռնակուրզը նորսկի քամի չառնի Դավիթին, որ կզարգա, ոչ մի բան չեղնի։ Ձեն կիտա կսա, սաղիս, հլա կենդանիս։ Կսա կենդանիմ կսա, մեկ էլ արի։ Մեկ ժամանակ էլ կքշա, կերթա հասնի աշտարակ հաշված, էդտեղից կիկա մեկ էլ որ կզարգա, էլի ձեն կիտա կսա կենդանիս, կսա կենդանիմ կսա։ Արի, մեկ էլ զարգ, որ զարգն տաս ընձի։ Կսա, մանգզիլսի քիչ էր, եավաշ մեկ էլ երթամ գամ, քշա կերթա հաշված հասնի Մասիս, ու էնտեղից ձին բաց թողա կիկա կզարգա, փոշին ու իր քնոր կբանցրնա կսա, հեյ վախ կսա, էս ինչքան էխտիբար ախպեր ենք, որ զարգի իմ ախպերը սպանեցի մեկ զարգով, կսա արխային կեցի, ես կենդանի իմ, բայց գուրզի մեկ թևն որ բռներ ա փեշն, վիզ օզրեր ա։ Գոմպով կզարգա կսա, անտեր կսա, հլա մեկ փեշն ա բռնե, տվայնիս խաչ պատրաստուն, որ Թոմարի բռներ ինչպես պտի էներ, կզարգա տզաուր վիզ կելնի։ Դու արի տես, Մելիքի մերն էն վախտ օր էգած են կռիվ, մեր հետ էգեր ա։ Մե 10-12 հատ էլ աղջիկ զարե զարթրե բերեր ա, կսա՝ կռվու ժամանակ աղջիկներ ցույց տամ, բալի Դավիթ Մելիքին չսպանա։ Աղջիկներ էդ ժամանակ կսկսա պար բռնել, խաղալ, զարեր ա, զարթրեր ա, կսա՝ Դավիթ, թույլ տաս մե հոր փորիմ, կսա՝ թույլ կիդամ, փորա։ Թույլ կիդաս յոթ հատ գմշի կաշի քաշիմ վրեն։ Հորողբերս էդպես կսեր, կսա՝ թույլ կիդամ, քաշա։ Չաղաչի քար, կսա՝ էդ էլ քաշա։ Յոթ կաս հոր կփորի մտնի մեջ, էն վախտ օր կելնի ցին կհեծնի, կսա՝ ես ոչ մի տեղ չեմ երթա։ Մեկ օդա ցի վրեն կկայնիմ, կցիմ, քու բախտից կդրեց էլ, քու բախտից չկդրեց էլ։ Էդ ժամանակ կտեսնա, որ ըսկի աղջիկներու վրեն չիշ կա, կսա՝ աղջիկներ սև կապեցիք, թողեք, Մելիքը սպանվավ, պար ու բան թողեք։ Քի կհառեջ, կսա՝ Դավիթ, կսա, ես քեզի ծծի կաթ իմ տվե, պայեր իմ էսքան ժամանակ, էրերի մարդ խրկեր իմ, դու մարդ իս դարձե, մե դերբ չփախշիս ընձի։ Կսա՝ էդ մեկն կփախշիմ քզի։ Էն մեկ դարբն էլ փախշա քու հոր գերեզմնին ու վերև Աստծուն։ Կսա՝ էն էլ կփախշիմ իմ հոր գերեզմնին, վերև Աստծուն։ Իսկ էն մեկ դարբն կքցիմ, կսա, մեռավ էլ ուր բախտից, մնաց էլ ուր բախտից, գելնի կայնի զանգուի վրեն, կքցա, կսա, հավատամ խաչ պատրաստին, Դավիթի աջ թևին, քաշիմ թուր կայծակին, քցիմ էնպես կդրակաշին, էն չաղ չի քար, Մելիքին յոթ գազ էլ գետին երթա, էդ օր կքցա, ըսկի Մելիք չիմնա, կկդրա, էնպես կկդրա, որ ըսկի Մելիք չիմնա, կսա՝ կենդանի իմ, դերբ ունիս, արի, կսա՝ հլա մեկ ժաժարի, յա, կսա, թև դու թուլներ, էդ ինչ բան էր եղե, չկտրեց։ Ժաժ կիկա, մեկ կդորն էն կողմ կընկնի, մեկ կդոր էն կողմ կընկնի։ Դե, կսա, էս աջ կողմն ընձի կհասնի, իմ հորն ա, իսկ ձախ կողմ ձերն ա, կսա։ Էլեք, կսա, առեք ձեր չանդակն ու գնացեք, թե կուզիք կռիվ ենիք իմ հետ, էրեք, թե չէ, մեկ էլ չտեսնամ, մեկ մսրա ժողովուրդ հոլրի, իգա Սասնա վրեն կռիվ։ Կտեսնաք, իդ որ կելնիմ էլի ձեր դեմ, ինչ որ իմ հունար կա, էն ժամանակ ես ձեր դեմ կկռվիմ։ Գելնի կառնի կիկա, էնդոնք թող առնին ձախ կողմ երթան, ինք աջ կողմ կբերա, ժամով, պատարագով կթաղա։ Ինչ որ ուրանց պահանջն է։ Էդ թաղումներեց ու վերջ տվեց էդ մեկն։ Դավիթն էդ կռվուց ետ հմ խելքի է գերա, հմ մարդ ա դարձե։ Բոլոր իդ անգամ Դավիթի արևով կերտվին։ Էգերա իրա ամուսնանալու ժամանակ։ Դու արի տես, խոյա Խանտուտ խանում ըդրա անուն որ լսեր ա, էլավ մեկ թուղթ գրեց Դավիթին, ճամփեց էգավ։ Ճամփեց էգավ, էդ քալողներ էգան, կսին՝ դու ընչի չես կարգվի։ Կսա՝ ախր իմ չափին, իմ հաշվին օղլուշ աղ չկա, աղջիկ չկա, որ ես առնիմ։ Կսա՝ ընչի չկա, խոյա Խանտուտ խանում, կսա, ընդրա աչքերն որ կա, մեկ-մեկ չինի ա, ընդրա ճակատն էնպես լեն ա, որ համարյա երկու թզաչափ, ընդրա գեղեցկություն, ընդրա ամեն ինչն, կսա, օրմալ, կսին, կսա, ես քնց գառան մեղինք, դու ընձի գիլուց չար դարձուցիք, էն որ դու ուսեցիք։ Դե, կսա, որ էդպես ա, դուք գնացեք, ես կիկամ։ Դառեք գնացեք, Խանտուտին ըսեք, որ Դավիթ շուտով կիկա։ Ելավ, սկսեց ուր պատրաստություն տենալ, եկավ։ Եկավ գնաց ճամփու մեջտեղ կտեսնա, որ հանդա մե մեծ դաշտ, ինչպես որ կոլխոզի գութներ կաշխատին, յոթ գութանավոր եկած են, որ յոթ օր գութան ենին, հերգ ենին, ադոնք նստած են հացի։ Էն ժամանակ հասա, որ նստած են հացի, հաց կուտին։ Ըսին, այ բարեկամ ճամփորդ, համեցեք հաց ուտինք, եկերիս պատայե։ Մենք սովորություն ունենք, ինչ ճամփորդ որ իկա, մեր մոտ պտի հաց ուտա։ Է, գսա, թե ես իջնի մտոնց հաց ուտի, մտոնք ինչքան հաց պտի ունենան, որ ընձի կշտացնին։ Թե չիջնին, պտի ըսին ինչքան նա մարդ մարդ ա, ես իմ մարդու հաց տվերա, որ հաց ուտա։ Գսա, պտի իջնիմ, էլ ինչ ենիմ։ Գիջնի կիկա ձին կկաբա, տավրի խոտ ուտելու ժամանակն ա։ Խոտ ձին էնդեղ թողուտա, ինք կնստի հաց կուտա։ Ինչքան կուտին, կգցին, ինչքան հաց կուտին, կգցին, օխտավուր հաց կխլսի։ Իշքին իրար կսկսին փսփսալ, գսա, հա, ինչ եղեր ա։ Գինաս ինչ, գսա, մենք չգինանք, թե ինչ պատահավ մեր մեջ, մենք յոթ ավուր հաց ենք բերե, որ յոթ գութան ենք։ Իսկ մեկ ժամ կերանք էդ հաց։ Գսա, ես իմ կերե, դու չկերերիք, քանի օր պտի գութան ենիք, թե յոթն օր պտի մենք գութան ենինք։ Թե ձեր գութաններ կապեք իրարու, գութաններ յոթն էլ կկապին իրար, ձին կլծա, մե չորս ավուր վար ձին կենա, էդ ժամանակ ադոնք կսկսին հա խոսալ, թե հունարը ձիուն, ախո հունարը ուր չէ։ Թե որ հունար իմ չէ, կսա, ձին կհարցգա, կգցա ուր թև, իրեք ավուր վարն էլ ինք կենա, դե կսա, գնացեք։ Վայ, Աստված քու բան աջողա, մենք պտի յոթ օր մնենք ցրտութեմ, անձրևու, շոգու, դու մզի ազատեցիր։ Էն մարդիկ կելնին կերթան ուրանց տեղ, էդ մարդ էլ կիկա ուր ճամփու հետ։ Կերթա կհասնի խոյ։ Օր կհասնի խոյ, էն ժամանակ կերթա, օր դարգվանչին դարգյա զարգերա, քաղաքի դարգյաներ զարգերա։ Կսա, դարգվանչի դուռ բացի կամ ես Դավիթն իմ։ Կսա, էդ մալ օրենք չկա, մեր խանմից էդ մալ հրահանգ ունինք, որ մեր դարգյահներն օր զարգին, էլ մարդ չթողինք ներս գա, ժամանակ չէ։ Դե որ էդպես ա, դարգվանչի, կսա, իմ սիրտ խաբուլ չենա, գոնյա քու մեկ մատն ես դարգահի արանքից ան, ես քու մատ համբուրիմ, կսա, փափագն առնիմ մինչև առավոտ։ Դարգվանչին օր մատ կհանա, էդի կքաշա մատն։ Մատն օր կքաշա, չեղերուց կկդրի, կսա, քու բախտ ընկնիմ, թող դարգահ բանամ։ Ըսա, վիրդ եմ պտի դարգահ չբաներ, իմ թեմ։ Հա, կբանա։ Դարգահն օր կբանա, դե կսա դարգվանչի, գնա խանմին ըսա, ես Դավիթն իմ, եկեր իմ, կսա, իկա իրար տենանք, թե ընձի կհավնի, հավնի, չէ, դառնամ ես կերտամ։ Կերթա կսա խանումին, կսա, գնա ուրին ըսա, էսքան փայլևան, մինչև հմի եկած են ընձի համար, որ ընձի առնին, մեկ էլ ինք, թխ երթա, ադոնց հետ մեկ գիշեր մնա, առավոտ ես կելնիմ, կերթամ խաս բախչեն, թող գա, իրար տեսնանք, ամոթ ա, մգա իրար տենանք։ Կիկա դարգվանչին ուրին կսա։ Դե, կսա, իմ ձին քաշա, ընդոնց ձիանու մոտ կաբա, կսա, ձիանուն տեղ չկա, ինչ ենիմ, կսա, թոր, կսա, թե իմ ձին ա, թխ երթա ուրին տեղ գտնի, թե չէ, թխ երթա սատկի։ Ձին կթողա ձիանու մեջ, կերթա, ըստուր, ընդուր, ինչ պտի ենին ընդրա ձիուն, բոլոր յոնջայա, գարիա, ինչ ուտելիք, կսկսա ուտել։ Դու արի տես, էդոնք որ լսած են Դավիթ եկեր ա, կսին ուզա, չուզա, էդ խանումը դրան կհավնի, մզի չհավնի։ Էսքան ժամանակ մենք եկեր ենք, էդ մարդ մզի չհավնի։ Կբերին ամեկ գինի, կպատրաստին, քավեր կառնին ձեռ ուրանց, Ամեկ մեկ հատ կլնանք հավատ գիտան մեծ թասերով, թե Դավիթ խմա քեֆովնա, մեկ Դավիթին սպանենք։ Օր կմտնի ներս, էն օր կողմից Դավիթ, դու բարով եկար, համեցի, էսի ընձնից։ Հայենի Դավիթ, դու բարով եկար։ Սրով կխմա, քեֆ նոր կբռնա, իդոնք էլ թրեր ամեն դրածն հասր, թե քեչայա, ինչ ադրաթա ուրանց նստելու տեղ, օր հազր եղնի սպանին։ Քեֆ նոր կհասնի, ադոնց կվերու, կթոթվա, էդ թրեր ամեն կժողվա, հմլա, կզարգա, չոքին կսա, դարգավանչի, տար թալա իմ ձիու խուրջին կսա, կենիմ իմ ձիուն նալումխ։ Հայ, հայ, կսին, էդի օրի դա երեց կսա, էլ մենք ինչ կառնանք ենինք։ Մնա մինչև առավոտ։ Առավոտ ինչ որ խանымը ժամն էր սայմանե, էն ժամին կիկա փախչեն, ինքն էլ էսյանից կերտա։ Խանымին որ կտեսնա, գեղեցկություն, սրտի էղշեն կհասնի ճակատ կպագա, ճակատ նոր կհամբուրա, մեկ էլ կսկսա ձեռն համբուրել։ Մեկ էլ որ դոշ կհամբուրա, մեկ հատ սիլլա կզարգա, կսա խուռում սաղ օղան տողան ընձի հիսիրա բերե, հալեն մեկն համբուրեցիր, ըսեցի երիտասարդ է, բախշի ուր երիտասարդություն, մյուսը նմանապես, իսկ եսի՞։ Կսա, որ էդպես ա խանում, կսա։ Ասուց կխնդրիմ յոթավոր մեջ օղան տողան խոշուն կապին, եկան քու վրեն կռիվ, ես երթամ ըդոնց հետ կռիվ ենիմ, ես ըդոնց հաղթիմ, նոր գամ քեզի արժանանամ, քեզի առնիմ, թե չէ, ասում ա, ես քեզի չեմ առնի։ Դու արի տես, յոթ օր նոր գթմի էդ օղան տողան օր գսին թագավոր է։ Էդ թագավորներ խոշուն կկապին, կիկան կռիվ վրեն։ Կիկան կռիվ, խաբար կիկա փայլևներուն, թե օղան տողան եկածն կռիվ, կսին, որ նոր դեռ չեգերեր, գնաց մոտն խաց փախչեն ճակատ համբուրեց, թղ էնի երթա կռիվ։ Մենք ընչի երթանք կռիվ, կսա խուռում սաղ ճանճղու ցակեր, կսա, ես երթում իմ կերե, իմ երթման դեմ նեգած ա ես կերթամ, ձզիովս է ծարեք կռիվ, որ դուք ամեկ ձեր կողմից մեկ բան կխոսաք։ Դավիթ կելնի կիկա կսա, խանմ կսա, կերթամ կռիվ, կռիվն որ կվերջանա, յոթ օր նոր կթմի կամ թե սայմանաձոր կիկաս կտեսնաս, տեսնաս որ որի թևին խաչ կա, մսե խաչ, էնի իմ ջանդակն ա, կբերիս կթաղիս ժամով պատարագով, թե հաղթեցիլը զտի ես կիկամ։ Դու արի տես, էնի կիկա կսկսա դոնց հետ կռիվ ենել, օր կկռվի, քամաններ կթալին, քամանին խամա, Դավիթին կբռնին, Դավիթին օր բռնին բերին ինչ կենին, տախտակ, մեծ տախտակ ծագին, գիճուն գլոխ թևերու վրեն, ուրանք երկսով կելնին նստին վրեն, կերուխում կենին։ Օր կերուխում կենին, հորողբեր էլի երաց կտեսնա։ Հորողբեր նոր երաց կտեսնա, կտենա որ Դավիթ նեղն ա ընկե, կելնի կսա կնիկ, ձին պատրաստա էլի մերթամ, կսա այ քու տունը չքանդվի, էնի գուցե խոյ խանդութին գրկե հմի քնի, դու ստեղ ըդրան երաց կտեսնաս, կսա կնիկ կսա, էլ օղլու աղջիկիս էլի, վերջ, կնգա հետ իլլա չեղրի, ինք ելնի ձին կքաշա, կնգան էլ մելավ կջարդա, թամքա, գյամա հեծնի ու կիկա։ Կիկա, յոթավոր ճամփա խդրա ձեն կերտեր կբորա, Դավիթ, Դավիթ, կսա, քու բերան կոդրի խաչ պատրաստին մորցերիս, Էյ վախ, կսա, իմ հորողբերն եկավ, ընձի էս տեսակ տեսավ, ես մեռնիմ լավ է, քանց թե սաղ մնամ, օրհախ թվեր իմ։ Կսա հավատամ խաչ պատրաստին, Դավիթի աջ թևին, աջ պտտիմ կոտրի տախտակ, իջնի մտոնց կռիվադա են իմ նոր երթամ, արժանանամ խանմին, ըսելու հետ կտապկի տախտակ, ադոնք կանգնին, երկսին լե կբռնա, երկսին էլ սաղ կբռնա, ձեռ ու ոտք ուրանց կկապա, դե կսա կռիվն էնա։ Հորողբերն էլ են կողմից կիգա, կսա հորողբեր, դու իդոնց պայիս, չեղնի էդոնց սպանիս թագավորին, մինչև ես էս խոշունի վերջ տամ։ Ինք որ կռվու վերջ կիդա, ադոնք որ իրար կիգան, հորողբեր ախու կբռնա, երկսին էլ կմորթա, կսա էդ փախան իմ ձեռն են, կիգա էլ ձեռն են չպրծնիմ։ Կիգա կտեսնի որ սպաներ է երկուս լե, կսա այ քու տունը շիկվի, ես քզի բանսի, կսա ոլլա քզնե պայիմ ասուց, ինչ պայիմ։ Երբ որ իրար եկան, ես վախեցա, ասի վայ թե էլնին փախնին, էլ Դավիթի ձեռն են չպրծնիմ, երկսին էլ սպաներ իմ։ Օրը սպաներիս սպան է, էլ ինչ են իմ։ Դու արի տես, խանթուց ձին հեծերա, տղամարդու շոր հագե, մզրախ առե ձեռ, ձին հեծերա կգա։ Կզարկա ջանդակներին, սպանվածներին, կդա արևի դեմ, կտեսնա որ խաչ չկա, կգցա։ Ըստեղից համարյա էն ծառ կերթա, կսա հայ հայ կսա, էն օր դու ման կիգաս, ես ընտրան շուտ իմ խուրբան էրի ընձի։ Կսա հինգին պես, 10 քու պես ես խուրբան կենիմ ընտրան, խանմ կսա։ Մեկ խանմից, մեկ իրանից կսկսին կռիվ էնել, որ կռիվ կենին, կիջնին կհասնին իրար կուլաշ, ձեռքը կցա իրա ծիծ կքամա, յոթ կաթ արուն կերտա, կսա, հայ խուռում սաղ կսա, հըիֆ հանեցիր թորք կսա Դավիթին, դե կսա որ էդպես ա, գիտաս ինչ, էս իմ հորողբերն ա, մեր մեծն ա, էսի պտի ընկնի առաջ, ես նրա քամակ, դու էլ իմ քամակ, եթե մզնե առաջ ընկար, ես քզի տարող չիմ։ Վայ կսա, շատ լավ, կհամաձայնվի խանմ։ Դու արի տես խանմի մտեն կերթա, կսա, ախր անպատրաստություն ա, երբ որ իրա հողբերն է գերա, կսա։ Եվաշ ես կարճ ճամպով ես ձին թեքիմ, շուտ երթամ պատրաստություն տենամ, մինչև ընտոնց գալ։ Էդի օր ձին կթեքա կերթա, կսա, հորողբեր, տեսար ինչ եղավ, կսա, ինչ եղավ, կսա, ձին թեքեց գնաց։ Է, գնաց, գնաց, մենք էլ կերթանք, կսա, մենք մարդ եղնինք, էնի կնիկ եղնի, ուրեմն մեզնից առաջ ընկնի երթա, հող են մարդու գլխուն որ էդպես բան ենա, չեմ տանի օր չեմ տանի։ Հորողբեր դարձի երթանք, դառան ձյան կքշին, կսա, այ տղա, կսա, խիղճ ունիս, էգերիս, տանջվերիս, չէ օր չէ, ես դրան էլ առնող չիմ, ձյան կքշին կիքան, դար կվանչին խաբար կտանե, կսա, խանմ, կսա, Դավիթ գնաց, ինչպես գնաց, տո ոլլա գնաց, դու օր հմլա թեքվեր էր, էնի գնաց։ Էդ տեղից էլ ոչ ոտնաման կհագնի, վրազութենից ոչ ձի կհեծնի, բոբիկ կանգնի քամակ, ձեն կիտա Դավիթ, կայնի, կայնի, մեկ ժամանակ կիկա, անգաչ չենա, կսա, հորողբեր խանդուտ ափսոս ա, հլա կայնի տենանք ինչ կսա։ Կիկա, կսա, ախր ես գնացի պատրաստություն տենենք ձզի հարկելու, դու էդ ինչ էր երեցիր, նոր էլնինք երթենք։ Կսա, ես էլ էնտեղ դառնող չիմ, երթում իմ կերի ասութեմ, հող են մարդու գլխուն որ ուրը սածին տեր չկայնի, թե կիկա սարի հեծի թարքսի երթանք, թե չէ ես քզի տարող չիմ։ Խանմ ճար նաճար կհամաձայնվի, կհեծնի թարքն ու քշին կերտան։ Շատ կի կան, քիչ կի կան, կհասնին Սասուն։ Խանդութ կմնա երեխով։ Խանդութն որ կմնա երեխով, կսա, կինաս ինչ խանդութ, կսա։ Ես երթամ Հուրստան, մեկ հատ հուրի բռնիմ բերիմ, որ քու թեմը աշխատի, ծառայութ ունենա, դու երեխով ես։ Մեկ կողմից էլ կսա, ես կերթամ, բայց թե որ մեզի տղակ եղնի, էս ոսկե կակավ կկապիս թևին, գա հասնի իմ առաջ, թե աղջիկ կեղնի, զթի թե որ ես չեկա, հոգոց հոգի խուրդիկ, ուդիկ, ձզի բավական է, տղի անուն էլ ասում ա, կդնիկ Մհեր, ու ինք գելնի կերտա։ Ինք կերտա, մինչև յուր երթալ գալ, դու արի տես, 9 ամիսն որ կթմի, տղեն կծնվի։ Տղեն որ կծնվի, անուն կդնին Մհեր։ Անուն որ կդնին Մհեր, թե ուրիշներ ամսով տարով կբեդնեն, էդի օրով ու շաբթով կմեծնա։ Ինչպես որ ուր հերն էր, էդպես էլ ինք ա չար։ Որի տղի հետ որ գելնի խաղալու, կռիվ կենա։ Կսին, որ դու լավ եղներ, քու հեր, քու հերսից չհեռեներ։ Կիկա կսկսա լալ։ Էդ պարվուն կպադայի։ Պարվուն որ կպադայի, կսա, մայրիկ, կսա, իմ հեր ուրա գնացեր ա։ Ադոնց հավատարիմ, էդ պարավն ա որ հորը պատահավ, կսա, կինաս ուրա գնացե, քու մեր կինա քու հոր տեղ, կերթաս որ չսա, ինչքան որ դու կսիս, տեղ չսա քու վնասվելու համար։ Էն ժամանակ դու կսիս, մայրիկ, իմ ադամ կցավա։ Դե մեկ տղայիս, որ ադամը դի կցավա, դու շատ կվշվշաս, էն ժամանակ էնի կիկա դեմ կընկնի, թե ինչ են իմ տեղ, ինչ են իմ։ Սա իմ ատմի տեղ կինաս ինչ ա, մայրիկ, ավազ խարգա էնի տնիմ իմ ատմի վրեն կսաղնա։ Էն վախտ որ էնի կսկսա ավազ խարգել, ձեռ որ կտանա հատ մի վերու, ձեռ կխփիս ավզի վրեն, մինչև իմ հոր տեղ չասիս չեմ թողի, վառիլե չեմ թողի, էն ժամանակ քու հոր տեղ կասի։ Կիկա կսա, մայրիկ, իմ ադամ շատ կցավա, ինչ են իմ տեղ դարման կինաս, կսա, ինչ են իմ բալիկ ջան, կսա, մայրիկ, ես իմ ադմի տեղ կինամ, եթե ավազ թաղիս տնիմ իմ ադմի վրեն, իմ ադմի ցավ կանցնի։ Դե մեկ տղա է, մարդն կացե, չկա շուտվանից խաբար, բերա ավազ կթաղա, կսա, դե մե հատ դու հլա տնիմ տենամ կտինչանա։ Ինչպես որ մեր ձեռ կտանա մեջ, ինք ձեռ կսխմա ավզի վրեն, կսա, մինչև իմ հոր տեղ չասիս չեմ թողի։ Ընձի ամեն էթում կխանչին, կսին, քու հեր, քու հերսից ա փախե գնացե։ Դե կսա, որ էդպես ա, թորսին բալիկ ջան։ Կթողա, կսա, ես որ մնացի քեզնով երեխով, քու հեր գնաց Հուրստան, որ հուրի բերա մեր համար ծառայելու, մեր տան մեջ աշխատելու։ Գնացեր ա, ինձ էլ էս պատվերն ա տվե, որ քզի խրգիմ երթաս ուր առաջ։ Դե որ էդպես ա, կսա, ես կերտամ իմ հոր առաջ։ Գելնի էդ ոսկե կակավն որ կա, թոս կկարա, շորերու մեջ են կկարա, դուրս չկարա։ Էնի կսա կարա դուրս, որ իկա տեսնամ, իմ տղեն ճանչնամ։ Ներս կկարա։ Տղեն գելնի, կհեծնի ձին ու քամ ու քեֆի հետ կերտա։ Մենք խաբար տանք Դավիթից։ Դավիթն որ կերտա Հուրստան կռիվ կենա, հուրի կբռնա, կբերա, կխլա, կիկա Սուլթան Չմիշկ գելնի դեմ։ Սուլթան Չմիշկ գելնի դեմ կռիվ կպահանջա։ Կռիվ որ կպահանջա, կսա, իմ հետ օղլուշախ կա, թոր երթամ, կսա, 3 ամիս ընձի ժամանակ տուր, 3 ամսից ետ իկամ, կռիվ ենինք, կսա։ Որ որ ախտեց, թող սպանա։ Ես կերտվամ դրա համար, կերտամ։ Կիկա, հդոր հետ պայման կկաբա ու կիկա։ Կիկա, տղեն պատայի ճամպեն, որ կպատայի, կսա, հայ, հայ։ Էն վախտ որ Դավիթ եկե, սպիտակ մազեր ընկնի առախար երես, կսա, Հլա տեսեք էս մեծ մարդին քսա, դե թուրին ընձի կպատկանի, ոչ թե քզի կպատկանի։ Քսա հլա տեսեք, ծովեր ընցեր իմ, իմ ձիուն ալ չտզգերա, բարագառուն կուզա ընձի խեղտա։ Ուրեմ, դու ընձի բարագառու հաշիվեցիր, տղեն ասում։ Ու կսկսին կռիվ ենել։ Որ կսկսին կռիվ ենել, ձյան ու վրեն ինչքան կռվին, մեկ-մեկի չախթա, դե կսա իջի հասնին քուլաշ։ Եթե մեկս մեկին գետին խփե, թող վիս կդրա, եդոր կիջնին կհասնին հե տղեն ուժեղ ա հորից, հոր կզարգա գետին, թուր կքաշա որ վիս կդրա, հայ կդրիչ կսա, քու գլխուն արևուն մեռնիմ, դու ընձի սպանիր, հպա իմ կդրիչի ձեռից իմ ալ պտի պարծնիս, կսա ով ա քու կդրիչ, կսա էն օր ոսկե կակավ թևի վրեն կապուկ ա, այ կսա քու տունը շիկվի, բա ես քու տղեն իմ, Մհերն իմ։ Դե որ դու Մհերն իս կսա, Աստծուց կխնդրիմ մինչև Քրիստոս գա դատաստան, ոչ քզի մա եղնի, ոչ քու հետև ժառանգ ընկնի։ Էդ անեց կոր գիտա տղին, տղեն ինատ կենա ու խոյ, հայդե քեռիներու տուն։ Ինք գելնի կառնի հուրին ու կիկա։ Հուրին որ կառնի կիկա կբերա տուն, կմնա, կմոռնա Սուլթան Չմիշկին։ Տարիներ կընցնի։ Որ կընցնի, էն մեկ օր գիշեր կընկնի մտեն։ Կնիկ կսա, առավոտ ջուր դիր ես լող գնամ, իստկվիմ, ես երթում իմ կերը երթամ կռիվ ենիմ, տեսնամ սաղ կիկամ թե չէ։ Ջուր կդնա, կբերա, լող գցու, կսա իմ ջանի վրեն ինչ այի որ կտեսնաս կսա, չսիս, իմ անգաչ չեցկիս, իմ երես չի դաս։ Եթե տաս ես կերթամ սպանվիմ։ Կնիկն որ կլող գցու կտեսնի որ մսե խաչի մեկ թևն սևցեր ա։ Վայ Դավիթ կսա, իդա քու խաչի մեկ դենն սևցեր ա, վայ կսա քու բերան կոտրեր կսա, ես քեզի բան չսեցի, ես կերթամ կսպանվիմ։ Էդ ես որ երթում ուրացեր իմ էսքան ժամանակ, էն համար էլ սևցեր ա։ Գելնի ձին կպատրաստե, հեծնի կիկա։ Կհեծնի կիկա, կսկսին Սուլթան Չմշկի հետ կռիվ ենել։ Որ կռիվ կենին, քանի որ հով ա կկռվի, ըդոնց կախտա։ Շոգն որ կիդա, կերթա մեծ կարմունջ կա, էդ կարմունջի տակ կմտնի ջուր Դավիթը։ Դու արի տես, ըդոնք կհետևին, կսին, էդ ուր կերթա օրս քիչ երևա, տեսնան որ կարմունջի տակն ա, բերին վերևից մե հատ գութնի խոփ, որ կզարգին գլխուն, գլոխ կբացվի, կբոռա ու կմեռնի։